Մարտունի հասանք։ Նու նախընտրում ենք բանուկ հատվածներից կանգնել այնտեղ, որտեղ մեզ շատ չեն սպասում, շփվել մարդկանց հետ։ Բարև ձեզ։ Երեխեք, լավ եք։ Մի հատ այդ պիններից տուր։ Երեխեք, եկեք ձեզ սրանցից նվիրեմ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարով եք եկել։ Էս ինչ լավ սիրուն բալիկ ա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արի մի հատ գլխարկից սրանից կպցնեմ։ Բարև ձեզ, պարոն նախարար, ո՞նց եք։ Վայ, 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 այ։ Երեխեք, եկեք հələ։ Վայ, ինչ եղավ։ Ինչ եղավ։ Ան հեռու չէր ուզում եթեր։ Արի նվիրեմ քեզ սրանից մի հատ։ Լավ կկպցնես շորդ հաստա։ Ինչ ա անունդ։ Էս էլ քեզ։ Ինչ ա անունդ։ Էս ձեր տունն ա։ Ով կա տանը, սպասե երեխուն էլ տամ։ Ով կա տանը։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ասինք ձեզ բարև ենք, նոր գնանք։ Մերսի։ Ո՞նց եք, ինչ տրամադրության եք, տուն, տեղ, Ոչինչ։ ինչ հարցեր ունեք մեզ։ Ինչ հարցեր ունենամ։ Դե բա հարց չունեք, եկել ենք տեսնենք ինչ հարց ունեք մեզ։ Մենք մեծ ընտանիք ենք, 11 հոգյանոց։ Օ, շատ լավ է, շատ լավ է։ Բա ով կա տանը։ Տանը հարսս։ Հա։ Ինչով եք զբաղվում բա։ Ոչ մի բան։ Ոչ մի բանով չեք զբաղվում 11 հոգով։ Դե տղերքս Ինչ են անում։ աշխատում են էլի։ Ստեղ թե դրսում։ Չէ, դրսում։ Գնում գալիս են, բայց Հա, հա, գնում գալիս։ հարց չունեք մեզ։ Ինչ հարց ունենամ։ Դե ես իմ մի հարց։ Ես ուզում եմ բարեկեցիկ, լավ երկիր ունենանք։ Դե բոլորս էլ այդ ուղղությամբ ենք աշխատում։ Հա։ Հուսանք, որ լավ կլինի։ Ինչն ա վատ հիմա։ Դե չգիտեմ։ Ինչն ա վատ։ Որովհետև որ ասում ենք հուսանք լավ կլինի, նշանակում է ինչ որ մի բան վատ ա։ Ինչն ա վատ։ Իմ համար վատ բան չկա։ Իմ համար մի քիչ դժվարություն ա, ընտանեկան խնդիրներ։ Դե գիտեք, ընտանիքում երբ ա որ դժվարություն, բա հոգս ա, մեծ ընտանիք ա։ Երկու տղա, երկու հարս, հինգ երեխա։ Ձեր դժվարությունն այն ա, որ ձեր տղաները ստեղ աշխատեն, ոչ թե դրսում։ Հա, որ աշխատատեղ լինի, լավ կլինի։ Ստեղ չկա աշխատատեղ։ Հա, ուր է, ինչ աշխատատեղ։ Բայց այնտեղ շինարարության վրա չեն աշխատում։ Հա, դե, Հա, շինարարության վրա չեն աշխատում իրոք։ Հա։ Ստեղ բա ինչ ունենք, ասենք, ինչ կառույց։ Ամեն ամիս Վայ, մեզ նկարում են, պա, մեզ նկարում են։ Բարև ձեզ։ Պարոն վարչապետ, ամեն ամիս մենք վարչապետարանի կայքէջով հրապարակում ենք, թե մեզ ինչքան շինարար ա պետք։ Չի եղել մի ամիս, որ 150 հոգուց պակաս մենք բան շինարարի թափ հաստիկ չունենք։ Իսկ համալրումը հեշտ ա։ Դժվար, շատ դժվար։ Դե իսկ աշխատավարձերը ինչքան ա։ Բարձր է, պարոն վարչապետ։ Ինչքան մոտավոր։ 350 հազարից սկսվում է բանվորի աշխատավարձ։ Հաստատ։ 350 հազար, այսինքն 350 հազար այդ նշանակում է, որ առողջության ապահովագրության շահառու էլ կլինեն։ Այդ նշանակում է, որ եկամտահարկի ծրագրից կարան օգտվեն եւ այլն եւ այդպես շարունակ։ Այնուամենայնիվ, եթե ձեր տղաները Հայաստանում աշխատելու միտք եւ մտադրություն ունենան, մարզպետը ասում է, կայքը Ռուսաստանից էլ կարան կայքը բացեն, տեսնեն ինչ աշխատանք կա։ Կարող է հիմա ստեղ են, թե գնացել են արդեն։ Ստեղ են։ Ուր են, բա տանն են։ Չգնան, պարոն վարչապետ, այս տարի։ Այս տարի ուրեմն հենց անենք չգնան։ Չէ՞։ Լավ կլինի, վատ չի լինի։ Դե մարզպետը հիմա կա, բան կա։ Հիմա էլ ունենք, համ խմբային աշխատատեղեր։ Հիմա տեղ ունեք, Հա, հա։ շինարարի, վարպետի, ոչ միայն որակավորված բանվորի տեղ էլ ունեք, որ վարպետի, որ ասենք Այո, պատշար լինի, մետլա, Մեքենա ենք քշում, իրավ։ հա, մեքենա, շինարարության վրա Մեքենա։ ֆուռ է քշում։ Չէ, ֆուռ չէ, դե։ Այսինքն ապրանք են տանեն բերում։ Դե հա, բա Սկանիան մեծ ավտո է։ Հա։ Ապրանք են տանում բերում, թե Ռուսաստան Դե ներսն են։ իրանք հենց Ռուսաստանում Դե Հայաստան էլ կա քշելու ավտո։ ինչ անել։ Ամեն դեպքում ցանկանում ենք, որ ստեղ մնան, չգնան։ Առողջ եղեք։ Լավ եղեք, լավ եղեք։ Սենց անեմ մի հատ ձե։ Մռու ջան, մենք քեզ լացացրինք, մենակ ճիշտը ասա։ Մենակ ճիշտը ասա։ Մենակ կթողես քեզ պաչիկ անեմ մի հատ։ Հա։ Մի հատ։ Չէ, չէ, չէ։ Գնացինք, լավ եղեք։ Հաջողություն։ Բարև եղբայր, ո՞նց եք։ Շատ լավ, դուք ո՞նց եք։ Քեֆ, հա, ինչ կա չկա։ Ասա եղբայր։ Սպա, զորի սպա եմ։ Ահա։ 2004 թվից կարիքավոր զինծառայողների բնակարան ապահովման համար։ Ահա, ահա, մենք ձեզ համար նորություն ունենք։ Մենք ձեզ համար նորություն ունենք։ Հերթի մեջ եք։ Իհարկե 2004 թվից։ Ահա, պարոն Պապիկյան։ Պարոն Պապիկյան, 4 թվից բնականի հերթացուցակում գտնվողի համար նորություն ունենք, թե չունենք։ Առաջիկա կառավարության որոշումով 4 տարում բոլորի հարցը։ 4 տարի, ես այնտեղ 2 տարի ասացի, սխալվել եմ, ուրեմն 4 տարում։ Որոշումը հիմա ընդունում ենք, ֆինանսավորում բացում ենք, 4 տարում բոլոր տները տալիս ենք։ Փուլայնությունը չեմ կարող ասել, հաշվի առնելով, որ չգիտեմ այս պահին որ թվականի հերթը ուր ա հասել, բայց տարեկան երևի 800 հոգու խնդիր կլուծենք։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ։ Լավ եղեք։ Բա վերջին անգամը ե՞րբ էիք Մարտունիում քայլել։ Բարև ժողովուրդ ջան։ Բարև ձեզ։ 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 Վարչապետ ջան։ Բարև եղբայր, ո՞նց եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ, էս բարև ձեզ, բարև եղբայր։ Էս, հա, դու որպես թեկնածու ես եկել, հա, հասկացա։ Ես ասում եմ, այսքան արդեն խառնվել է վիճակը։ Վայ։ Ինն էլ ա տենց, ինն էլ տենց ենք, հա։ Ես շորս հաստա, դրանից ա տենց անում։ Կարող է այսօր շարֆից վրա գցնեմ։ Լավ, լավ։ Տվեք, ես պահեմ էլ։ Չէ, չէ, բան կանես։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ, դուք լավ եք։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, ո՞նց եք, ո՞նց եք։ Ինչ տրամադրություն, բարև ձեզ, բարև ձեզ, բարև եղբայր, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ո՞նց եք, ինչ տրամադրության եք, քեֆ, հա։ Լավ, եղբայր, լավ։ Բա ոնց չկա։ Տուր, այդ պիներից տուր։ Պիներից։ Լավ, լավ, դուք ո՞նց եք։ Բարև եղբայր։ Լավ է։ Ինչ հարց ունեք մեզ։ Մի հատ դժվար հարց տվեք, փորձենք պատասխանել։ Լավ ենք, դե, մի մտած։ Հա? Մի պահպանում եք, հարմար ենք։ Լավ, եղբայր, լավ։ Լավ, եղբայր, լավ։ Բարև, եղբայր։ Ո՞նց եք։ Շատ լավ, վայ, վայ, ցավը։ Ճանաչեցի։ Անպայման, անպայման։ Ինչ կա, ինչ քեֆ, հա։ Շատ լավ, շատ լավ, քեզ հաջողություն եմ տամենում, հաջողություն։ Հաստատ, սրտանց, սրտանց։ Ինչ սրտով, իմ արավ, այս Վայ, չեղավ, թուշս կա, Աստծո անունով գերտվամ քեզ հաջողություն, առողջություն։ Գործիդ մեջ շատ լավ, ուրախ Շնորհակալ։ Որ չկա ամենայն տրակի պրծի։ Շատ լավ։ Եղբայր, շնորհակալ եմ։ Բարև, եղբայր ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եղբայր, բարև։ Արի քեզ մի հատ սրանից նվիրեմ։ Հարգանքներս, պարոն Սիմոնյան։ Հարգանքներս, պարոն Բարև վարչապետ։ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եկեք։ Շնորհակալ եմ։ Արի քեզ նվիրեմ մի հատ սրանից։ Օպ։ Անունդ ի՞նչ է։ Վայ, բայց շորիկ, այստեղից կկպցնենք, շատ հարմար կուրտկա է։ Մի հատ թաթիկը պաչեմ։ Ի՞նչ է անունդ։ Ապրես։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ահա։ Երեխեք։ Հա, իհարկե, եղբայր, իհարկե կարելի է։ Ռուսաստանից եմ եկել։ Ուրախ եմ։ Բայց Մարտունիից եք։ Գնում եք բան արտագնա աշխատանքի։ Չէ, ես այդտեղ եմ ապրում, Հա։ այնտեղ եմ ապրում։ Հա, այնտեղ եք ապրում։ Շատ լավ, շատ լավ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ինչ կա, չկա, ինչ հարցեր ունեք մեզ։ Սա ճամփեկն էր, մարդիկ ու դու եկա։ Հա։ Չէ, ճամփեկը Ես ավակրում էի, էլի։ Էս բանն է, չէ՞։ Էս որ մաքրելու բանը սելավն է, թե Չէ, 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 էս են բանը, Բա, հա, էդ եմ ասում։ Բա հիմա ասենք, էս բաները լցվեցին։ Դուրս են գալիս, պարոն վարչապետ։ Հեշտ են դուրս գալիս, բայց շատ լավ, շատ լավ։ Բարև ձեզ։ Բարև, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ ենք։ Ինչ տրամադրության եք, քեֆ, հալ։ Բարև եղբայր։ Ուրախ եմ շատ։ Ուրախ եմ շատ։ Ուրախ եմ շատ։ Գագիկ իրա համար էիր ասում։ Հա, ուրախ եմ եղբայր։ Բարի գալուստ մեր քաղաք։ Շնորհակալ եմ եղբայր։ Ուրախ ենք Շնորհակալ եմ։ տեսնելու համար։ Յա, ընկերս։ Ո՞նց ես։ Լավ եմ, ցավը տանեմ, դու ո՞նց ես։ Չկա, լավ, Նորմալ, նորմալ, նորմալ։ Լավ ես, լավ ամեն ինչ։ Պարոն Հովեյան, ինչքան սուբվենցիա ունեք։ 5,5 միլիարդ, պարոն վարչապետ։ Ոչ չի։ Մոտ 6 անգամ։ Իսկ 26 թվականը դրած է, 29-ն էլ լրացում ծրագրեր ունենք, որը չենք ավարտել, ընթացքի մեջ է։ Շարունակ։ Այսինքն այդ 5-ը 20, 20, Այդ 5 ու մոտավորապես 6-ը, դա միայն 26-ի մասին է։ Իսկ 25-ի ինչքան է կարել։ Մոտ 70% արել ենք։ Այս բաները մաքրելու այդ աղ ու ավազի բաներն Հա, են։ էսի Այդ հարցը պետք է։ Պարոն Խուդացյան, պարոն Խուդացյան, Խուդացյան, Էս պետք է փոխենք, էլի, էս արդեն ուրիշ նյութեր պետք է օգտագործենք։ Երևանում, բոլոր քաղաքներում այս սենց պրոբլեմ է։ Այստեղ հիմնականում, օրինակ, մի շաբաթ նորից տալիս է ջուն, դրա համար կես մասը մաքրել են, կես մասը սպասարկող կազմակերպությունը բան չարել։ Էլի ջուն է գալու։ Վաղվանից տված է էլի։ Ջուն է գալու էլ այս տարի։ Մի շաբաթ տված է, այո, տենց։ Վայ, այս գարունը չի գալիս։ Բարև ձեզ, բարև։ Բարև եղբայր։ Ո՞նց ես։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Ոչինչ, եղբայր ջան։ Ինչ կա, չկա։ Քեֆ, հալ, տրամադրություն։ Պարոն վարչապետ, Հա ջան։ մի խնդրանք ունեմ։ Ասա եղբայր ջան։ Ինձ զրկել են վարորդական իրավունքից։ Ինչի են զրկել, հետաքրքիր է։ Համարանիշներ չկար, կռազիվորեն եթե չբացակ, չի զրկել։ Բարև ձեզ։ Վարչապետ, շնորհակալ եմ ձեր կատարած բոլոր աշխատանքների Ես եմ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Միայն խաղաղություն, միայն խաղաղություն։ Խաղաղություն, բարև ձեզ։ Շնորհակալ եմ։ Հուսով ենք Աստված ձեզ Երեխեք, երեխեք։ Աստված Աստծուն է Աստծուն, բայց դուք էլ մենակ Աստծու վրա պետք չի գցել։ Տամ։ Ահա։ Մեր բանից Հայաստանի քարտեզը։ Տվեք էլի։ Ձեզ կանանց նայ։ Իհարկե կտամ։ Ասի։ Տվեք էս Պարոն վարչապետ ջան։ Բարև ձեզ։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Պարոն վարչապետ ջան, ես Վարդենիսից եմ, շատ սիրում ձեզ, ես մի խնդրանք։ Ասա եղբայր։ Ուրեմն օգոստոսի 19-ին խոտնձելու ժամանակ ես ծրագրով Էլամինի վրեն կրակա, ու մինչև այսօր ոչ Որ թվի։ 25 թվի, հա։ Օգոստոսի 19-ին ու ոչ մի արձագանք չստացա, ոչ մի տեղից։ Դաժե խնդրում եմ կարամ նկարներ ցույց տամ։ Նկարը ավելի լավ է։ Կրակների նկարները։ Ավելի լավ է մի հատ հեռախոսի համար, անուն, ազգանուն տուր, հետաքրքրվենք։ Ականի վրա ինչ որ բանը, տրակտորը պայթել է, նայ, էլի տրակտորի վիճակը, պարոն վարչապետ։ Նայ։ Նայ։ Ընդհանուրը արդեն պարզ կլինի, էլի։ Դե լավ, դե չես կողմ։ Մեջն ես եղել դու։ Հա, մեջն եմ եղել, բայց բարի բախտաբար փրկվել եմ։ Դե բարի բախտաբար։ Զաքոյան Արսեն։ Բարև եղբայր։ Կրկին անգամ բարև։ Բարև եղբայր։ Հա, եղբայր։ Պարոն Փաշինյան, ես նկատել եմ, շնորհակալ, ես նկատել եմ, Ասա, ասա, լսում եմ։ Որ իմ տարիքայինների մեջ, Gen Z-ի մեջ ընդհանրապես քաղաքականությամբ չեն հետաքրքրվում, ու ճիշտն ասած, ես ինձ շատ բացառություն եմ զգում այդ առումով։ Ուզում եմ հարցնեմ, դուք ինչ որ բան անում եք, որպեսզի իմ սերունդը ավելի շատ հետաքրքրվի քաղաքականությամբ։ Իսկ ձեր կարծիքով ի՞նչ պետք է անենք մենք, որ ձեր սերունդը ավելի շատ հետաքրքրվի։ Ավելի շատ քարոզչական մեթոդով ինձ թվում է արժի մարդկանց ներգրավել։ Իսկ դուք քանի տարեկան եք, ներող։ 21։ Ամառային դպրոցին մասնակցեք, մեր ազգային ժողովը որ անցկացվում Օրինակ դա ծրագրերից մեկն է։ Լավ, լավ, 21 տարեկանների համար։ Կարծում եմ Ընդհանրապես մենք նկատում ենք դա, մտածում ենք ինչ պետք է անենք, ինչ խորհուրդ եք տալիս, որ ինչով ավելի հետաքրքիր դարձնենք այս ամեն ինչը ձեզ համար։ Հա, մեկ էլ մի հարց էլ էլի, կարող է շատ հանդուգն թվա, բայց Դե ասեք, ոչ։ Ինձ թվում է հայ ժողովուրդը գտնվում է ներկա նախկին թակարդի մեջ ու չի հետաքրքրվում, ավելի ճիշտ այդքան հնարավորություն չունի հետաքրքրվելու այլ ուժերի, երրորդ ուժերի նկատմամբ։ Դե երրորդ ուժերի նկատմամբ հետաքրքրության գործը այդ մեր գործը չի, այդ երրորդ ուժերի։ Մենք հազիվ մեր հետաքրքրության հարցերը լտենանք, կարող ենք լուծենք, չենք կարող։ Երրորդ ուժերին է, տեղ երրորդ ուժերի։ Հիմա տեսեք, փառք Աստծո, սոցիալական ցանցերը հասանելի են։ Ցանկացածը կարա այդ առումով հասանելիություն ստանա, տեղ ասելիքի խնդիրն է։ Բայց համենայն դեպս մենք շահագրգռված ենք, այնպես որ եթե դուք էլ հետաքրքրություն ունեք, մեր գաղափարները կիսում եք, միացեք մեր թիմին։ Իմիջիայլոց ստեղ մեր երիտասարդական կազմակերպության ներկայացուցիչներն են, Մելանյան ստեղ է։ Պարոն Փաշինյան ջան, լավայա ցավը տանեմ, քո նկարը Շնորհակալ եմ, եղբայր։ Բայց ինձ խոսքը պիտի կարա, 4 հարկի, 4 հարկի շենքի մեջ ակամ, մի անգամ թակվում են։ Այդ վթարայինների համար ծրագիր ենք անում, տեսնենք ինչ կստացվի։ Պարոն Վարչապետ, նկարում եք շատ։ Նկար, էսա մի վայրկյան։ Նկար, հա։ Մի հատ ինձ էլ նկարած ես։ Հա, ոչինչ, եթե դուք նկարած, ցավը տանեմ։ Արծվանիցը բանեվան չես քոմա, ցավը տանեմ։ Ներողություն, այդ քոչոլ ճապխասով դաշ։ Մելանյան ստեղ է։ Ճապխասով Կամ Էլինա ջան, դու արի։ Այդ քոչոլ ճապխասով դաշ բիլանած, աղենդա վարչապետ։ Հա, Էլինա ջան, արի։ Ինքը մեր երիտասարդական Էլինա, մեր երիտասարդական կազմակերպության վարչապետը, որ մի հատ կոորդինատ փոխանակեք և կապի մեջ լինեք և ավելի մանրամասն խոսակցության մեջ ներգրավելու հնարավորություն կլինի, լավ։ Մեկ էլ ուզում եմ ասեմ, ես երբեք չեմ ուրանա այն փաստը, որ դուք մեզ վերադարձրել եք մեր ազատ իրավունքի, ընտրության իրավունքի մեր իրավունքը։ Դա մեծ պատիվ է ինձ համար, շնորհակալ եմ։ Համոզված եղեք, որ Հայաստանում ժողովրդի իշխանությունը երաշխավորված է, և էդ էլ կա, բայց ժողովուրդը նաև իր իշխանությանը պետքա տեր կանգնի, շատ կարևոր։ Մեկ էլ կներեք մի բան էլ շատ եմ երևի ասում։ Ուսանող եք դուք։ Հա։ Որտեղ եք սովորում։ Ժողում։ Շատ լավ։ Ճիշտ է, ես հիմա ռիսկի եմ դիմում այս խոսքերն Ինչի համար եք, ռիսկի չեք դիմում, ասեք։ Ուզում եմ ասեմ, իմ սերունդների, իմ սերունդի մեջ ահա որ շատ տարածված է քրեական ենթամշակույթը։ Գիտենք, դա մեծ մեր նախընտրական ծրագիրը, որ կհրապարակենք, կտեսնեք նախընտրական ծրագրում հատուկ պարբերություն կա քրեական ենթամշակույթի դեմ պայքարի կարևորության մասին, որովհետև ընդ որում մեր իրականության մեջ այդ շատ չի գիտակցվում, բայց մեր բազմաթիվ պրոբլեմներ, ամենատարբեր ոլորտում, սկսած, չգիտեմ, բոլոր ոլորտներում շատ պրոբլեմներ, որ մենք այդքան պայքարում չենք կարողանում խորքային լուծումներ գտնել, կոռուպցիայից սկսած, բանակից շարունակած, ամբողջը քրեական ենթամշակույթի հետ է կապված, եւ մենք պետքա, բայց մի բան էլ պետքա մենք արձանագրենք, որովհետեւ, ասենք, արագ հաղթանակներ ակնկալելը դրա նկատմամբ այդ բան չի, իրատեսական չի, որովհետեւ այդ ենթամշակույթը Հայաստանում տասնյակ տարիներով, ըստ էության 40-ական, 50-ականներից համակարգված ձևով այդ ենթամշակույթը մտցվել է, այդ թվում ինչի՞։ Ну, բայց խորքային այնտեղ ավելի լուրջ այդ միանշանակ համաձայն եմ, եւ քրեական ենթամշակույթը մեր քաղաքական գործունեության կարևորագույն թիրախներից մեկն է, բայց էլի եմ ասում, մենք հույս ունենանք, որ արագ այդ հարցը լուծելու ենք, չէ, դա հետևողական, այդ թվում կրթության միջոցով, սպորտի զարգացման միջոցով, երիտասարդության ծրագրերի միջոցով, երաժշտության միջոցով եւ այլն, դա համակարգված աշխատանք է։ Եւ եթե դուք, եւ եթե ձեզ համար էլ է դա պրոբլեմ, միացեք մեզ, որ իրար հետ այդ պրոբլեմի դեմ Ես պայքարենք։ երազում էի այոց թագավորի տեսնելու, փառք ու պատիվ այոց թագավոր։ Երջանկություն, Հայաստանի առողջություն, Հանրապետության հաջողություն եմ վարչապետ։ կամենում։ Իսկ տատիկ է։ Շնորհակալ եմ, մայրիկ, շնորհակալ եմ։ Աստված պահի, եղբայր։ Իմիջիայլոց, պարոն Թորոսյան, պարոն Թորոսյան, պարոն Թորոսյան, պարոն Թորոսյան, բարև ձեզ։ Ներսու քեզ համակ ցավը։ Շնորհակալ եմ, եղբայր ջան, շնորհակալ եմ շատ։ Ով կարիրես կանից քո առաջին նրանց առաջ իրենց խոսում։ Ինձ համար պատիվ է, ժողովուրդ ջան, միշտ գալ, ձեզ հետ կանգնել, շփվել։ Հավատացեք, ես կուզենամ ինչքան շփվում եմ, կուզենամ տասնյակ անգամ ավելի շատ շփվեմ, բայց դե հասկանալի է, օբյեկտիվ պատճառներով սահմանափակում կա։ Թորոսյանը չկա, ուրեմն պարոն Թորոսյանի հետ խորհրդակցելով, պարոն Թորոսյանի հետ խորհրդակցելով եւ մեր բաները նայելով, մենք հետեւյալ որոշումն ենք կայացրել, որ 6 եւ ավել երեխա ունեցող սոցիալապես անապահով ընտանիքների համար բնակարանաշինական ծրագիր ենք սկսելու։ Ստեղ մենակ մի նրբություն կա, որ մենք մարդկանց առաջարկելու ենք, ասենք կան, որ մարդը 6, 5 եւ ավել, 5 եւ ավել երեխա ունի եւ սոցիալապես անապահով է եւ բնակարանի խնդիր ունի, մենք ծրագիր ենք անելու, ծրագրի իմաստն է, որ իրանց տուն առաջարկենք, կամ կառուցի, կամ ստեղ նրբությունն է նա, որ մենք տեղ ենք իրան առաջարկելու, այդ տեղը կապված առնելու այն բնակավայրերում, որտեղ նոր դպրոց կա կառուցված եւ այլն եւ այլն, որպեսզի այստեղ ի՞նչն է խնդիրը։ Խնդիրը նրա մեջ է, որ օրինակ ամենայն հարգանքով մենք ոչ մեկին դեմ չենք, բայց մարդը ասում է տուն եմ ուզում, ասում ենք շատ լավ, բայց չենք կարա բոլորին Երևանի կենտրոնում կամ Մարտունու կենտրոնում ապահովենք։ Դրա համար կտեսնենք այն բնակավայրերում, որտեղ կա նորակառույց դպրոց եւ նորակառույց դպրոցում տեղ կա բանի աշակերտների, այդ ընտանիքներին 16 միլիոնի ծրագրի նման ծրագիր կանենք, կասենք փողը վերցրեք, գնացեք տուն կառուցեք, հողամասն է կտանք եւ երեխաներն է կգնան դպրոց։ Մի առաջարկ էլ ունեմ, պարոն վարչապետ։ 6-ը տղա են, երկուսը Աստված պահի։ Հայոց բանակ 6-ն է, երկուսը ծառայության մեջ են, մեկը տարեկետ։ Յա, արդեն մեծ են այդքան։ Հա։ Բարի ծառայ։ Օրենք մշակվի ինչ որ գոնե երկու երեխան ծառայի։ Ոնց հաշվի առնեք որպես հələ ավագների ծառայությունից պատմի։ Սիսիանում են ծառայում։ Ոնց է ծառայությունը։ Լավ է, ծառայությունը։ Տպավորություն։ Չէ։ Ինչ դժգոհություններ, սնունդը ոնց է։ Շատ լավ է։ Հագուստը։ Եղել եմ երկու տեղն։ Կարգապահությունը նորմալ է։ Զինվորները գոհ են։ Հա, հա։ Ու այս պահին, այս պահին 6-ը տղա վերջին։ 6-ը տղա, էսա միջև 1-2, այն մեկը կգա։ Այսինքն, լսեք, անընդհատ, անընդհատ երկու, ասիկ 4-ը տղա է, երկուսը տղա է, երկուսը 6-ը տղա, անընդհատ 4 տղեն կողքն են ելնելու, ինչ խնդիր ունի ինքը։ Դու էլ հետ։ Պարոն վարչապետ, 4 երեխա չկա։ Ինչ? 4 երեխա։ 5 պլյուսի համար։ 4-ին չկա։ 4-ին ինչքան են երեխեքը։ Մեկը 18 տարեկան համալսարան սովորում։ Դե 18 տարեկան արդեն ինչ երեխա, տնաշեն, դուք էլ որ չեք ասում, դե տենց իրենք ծառայության ա կերտում։ Չէ, բայց արդեն 18 տարեկան երեխա չի, 18 տարեկանը հասուն մարդ է արդեն։ Չէ, դա չէ, երկու պետք է ունենա, որ 5-րդ եւ երրորդ, հա չէ, մյուսները ինչքան են, փոքր ինչքան է։ Չէ, հիմա որ էլի մյուսը 17, այսինքն 3 անչափահաս երեխա ունի։ Եթե հիմա էլի մի երեխա ունենաք, երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ամենամսյա խնամքի նպաստից կօգտվեք, պլյուս մինչեւ 2 տարեկան երեխայի խնամքի նպաստից։ Լավ է։ Բարև եղբայր ջան։ Ուզում ես նկարվենք։ Հատ սրանից քեզ նվիրեմ։ Ահա։ Արի լավ, ստեղից կպցնենք, հանկարծ չընկնի։ Արի դե։ Ինչ է անունդ։ Ինչ։ Ժակ։ Շատ ապրես, Ժակ ջան։ Եղա, Ժորժ ջան, ոնց եք, բարև ձեզ։ Տրամադրություններդ լավ է։ Շատ լավ է։ Քեֆ հա։ Որ ընտրես շատ լավ է։ Դե որ ընտրվեմ, ես եմ որոշում, ես ընտրվեմ, թե չէ, դուք եք որոշում։ Դուք կոր 5 հատ, 5 հատ։ 6-ը թոռ ունեմ։ Էս պահին Լավ եմ, լավ եմ։ 4, էս էլ 5, բայց թոռներին եք, չէ՞ տալու հաստատ։ Հա։ 3 հատ էլ, 3 հատ էլ։ Բայց խնդրում եմ անպայման թոռներին կտաս։ Բարև, եղբայր ջան։ Շնորհակալ։ Մենք էլ ենք շնորհակալ, պարոն Փաշինյան, քու կառավարած երկրից շատ շնորհակալ ենք։ Շատ լավ։ Անթերի չի երկիրը, անթերի չի, բայց անթերի երկիր չի լինի։ Կաշխատենք իրար, ամենակարևորը խաղաղությունը պահենք, աշխատենք սանտիմետր, սանտիմետր, միլիմետր, միլիմետր, ամեն բա լավ է։ Չէ, բա նիհար պետք է ալնենք։ Չաղ ալնել լավ չի։ Չաղ ալնել լավ։ Պարոն Փաշինյան։ Հա ջան, ասա, եղբայր։ Մի հատ Ձորագյուղ։ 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 Մարտունա, Մարտունա, այո։ Զորագյուղ ռայոնի մաս։ Պարոն Սիմոյան, Նա դեռ փող է, պրոստո չէի իմանում, որ դու այսօր գալի էր, գալիս էր Մարտունի։ Պրոստո ես մի հատ նկարեի, բերեի ցույց տայի։ Ինչն է, փողոցներն են։ Դա դեռ փողոց։ Հերթով սարքվելու է, եղբայր։ Հերթով սարքվելու։ Դրա Եղբայր, խողովակը դրած են, հասած են, մի 150 մետր մնացել է, Միդեյան։ Պարոն Միդեյան, տեսեք, խնդիրը ինչի մեջ է։ Այսօր հանրապետությունում եւ 18-ից հազարավոր փողոցներ կան, որոնք տասնյակ տարիներով չեն նորոգվել։ Մենք ծրագիր ենք սկսել, որ բոլոր գյուղերի, բոլոր փողոցները պետքա կառուցենք։ Ստեղ նրբությունը ինչ է։ Նրբությունն այն է, որ բոլորը միանգամից չենք կարող կառուցել։ Եվ հիմա նրանց փողոցները ում կառուցում ենք, կառուցում ենք, մենք տարբերություն չկա։ Մենք հերթով կառուցում ենք։ Նրանցից ում փողոցին դեռ հերթը չի հասել, ներողություն ենք խնդրում, որ իրանց Համայնք ենք ապրում, այդտեղ համայնք է ապրում։ Կկառուցվի։ 10 տնտեսություն ապրում է, 10 տնտեսություն ոչ ջրից է օգտվում, ոչ էլ գյուղի ոչ մի բանի չի օգտվում։ Մի րոպե, ամբողջ գյուղում ինչքան մարդ է ապրում։ 1000, 1600, 1700 հերթով, իսկ գյուղում կան ուրիշ փողոցներ, որ սարքվել են։ Հա, ինչի՞ չէ։ Դե բա, տեսնում եք, հերթով սարքելով Հերթով պետք է եկե հասե 150 մետր տրում, բա չկար Հայաստանում, որ հաներ ջուրի վեր։ Փուլերով է սարքվում հիմա։ Փուլերով ջուրը վերևից է իջնում, թե ներքևից, թե նումա վեր է։ Եղբայր, հիմա մանրամասն չգիտեմ, բայց հերթով կսարքեն։ Ներողություն եմ խնդրում, որ դեռ Ճիշտ չէ կառավարը։ Պարոն մարզպետ, երբ ենք սարք։ Ներողություն, եթե մի խնդրանք էլ Էսա, էսա։ Անցած տարի ձեր բնակավայրում երկու հատ խորքային հոր ենք տեղադրել։ 915 միլիոն դրամանոց մանկապարտեզ են կառուցել իրանց համայնքում, որ կյանքում չի ունեցել մանկապարտեզ։ Այդ մանկապարտեզ կառուցարիս երեխու համար, չէ՞։ Որ հիմի իմ երեխին չի կարա գնա մանկապարտեզ, ումն ա պետք է այդ մանկապարտեզ։ Եղբայր, պետք է, գիտեք ումն ա, մի րոպե, մի րոպե, պետք է այն մյուս երեխեքին, ովքեր գնում են։ Ձեր ճանապարհն է, բոլոր ճանապարհներն է կսարքվեն։ Խնդիրը այն է, որ բոլորը միանգամից չենք կարող սարքել, հասկանում եք, որ հիմա բազմաթիվ փողոցներ կան, որ կառուցված են, կան, որ չկառուցված են, եւ մենք բոլոր չկառուցված փողոցների բնակիչներից ներողություն ենք խնդրում, ասում ենք, բայց ուզենանք էլ դուք էլ ելնեք իմ տեղը, միանգամից չեք կարող ամեն ինչ սարքել, հերթով, եւ համոզված եղեք, ձեր հերթն է շատ շուտով կգա, համոզված եմ։ Դե Մանկապարտեզն եք, թոռնիկ ունեք, թոռնիկ։ Հա, բա ո՞նց, երկու հատ։ Երկու հատ ունեմ, Նիվան չի կարող։ Դե, լավ, տենց վիճակ ա, որ Նիվան չի պրոստո չիմացա, որ դու գալիս ես, եթե գալիս ես, նկարեի մի հատ բերել ցույց տայի դե։ Որ մոտեցնող ճանապարհը ամբողջությամբ բան է, ասֆալտապատել ենք մայթերով, ամբողջությամբ կառուցված է, ինչի մասին։ 100 մետր են կողմը չի կառուցված, դրա համար նեղված է։ 100, 100, 150 մետր։ Միդեյան, Միդեյան Արտուր։ Միդեյան ջան, մի նեղվի, կկառուցվի։ Կարելի է մի խնդրանք։ Համեցեք։ Ժողովուրդ, ինձ ոչ ոք չխանգարա, ես ուզում եմ իմ վարչապետից շնորհակալություն հայտնել։ Պարոն վարչապետ, ասեմ, պարոն վարչապետ, ձեր կազմակերպության առաջին օրվանից ես ձեզ հետ եմ։ Շատ եմ շնորհակալ ձեզանից, ոնց որովհետև մի օգնություն, որովհետև մեն այդպիսի բան ինձ պետք չէ։ Մենք շնորհակալ ենք։ Մենք մեր Շնորհակալ եմ քեզնից, որ այսօր 10 օր առաջ 770 հազարի վիրահատություններեցին ոչ մի կոպեկ փող չուզեց։ Շատ շնորհակալությամբ մեզի ճամփու դրեցին եկրեց։ Մեր հիվանդն առողջ է եւ շատ լավ։ Աստված քո արև պախա, քո շրջապատը արև պախա, մեր բոլորի արևը։ Շնորհակալ։ Մեր համայնքը շատ լավ է, մեր պարոն Գովիդովյանն շատ ընտիր, շատ լավ, շատ գերազանց։ Քաղաքապետարանում, համայնքապետարանում մտնում ենք, բոլորն հարգալից։ Դե պարոն Հովեյանն է մեր քաղաքական թիմի ներկայացուցիչն։ Վախենամ իտոնցից։ Բայց ինչ կա վախենալ։ Ինձ 150 միլիոն մարդ ա տեսե։ Եմ փածխնել իմ ուսին, ես այդ մարդն եմ։ Եթե ինձ պետք եղի, պետք եղի, անպայման դու ինձ կընդունես երկու րոպե։ Եթե պետք լինի, եթե հարց լինի, բայց ես գտնում եմ, որ հարց չկա։ Ես այնքան շնորհակալ ենք մեր քաղաքապետից, մեր համայնքապետից, մեր ժողովրդից, իրանց կազմակերպությունից այնքան շնորհակալ ենք, որ մենք ենք շնորհակալ, մենք ենք քեզի Իմ ընտանիքով, քեզի առողջություն ենք ամենում, երկար տարիների կյանքը, քու գործերին հաջողություն։ Իմ գործերը ձեզնից է կախված։ Մեր էս իրենք մանկապարտեզը սարքում են, մի հատ էլ մանկապարտեզ ունեն։ Ընթացքում է, ընթացքում է։ Այո, հիմա Հիմա աշխատում են շատ լավ է, շատ բարեկամ։ Որ մարդուն էլ որ կսկսա բորբռալ էսյան, էյան, էդրա բերնից կտրվե։ Ես ոչ ոքի չվախենամ։ Չէ, իրանց բերնից կտրվե դրա համար, կոռուպցիան։ Չէ, չէ։ Ոչ մի բան ես չկարամ ասեմ։ Ես այդ ինչ Ոչինչ, ոչինչ։ Ժողովրդավարություն ա, կգոռան էլ, մենք էլ ենք գոռում, ուրիշներն էլ են գոռում։ Նորմալ ա, Քեզ առողջություն, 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 կարևոր է առողջություն։ Կարևոր է առողջություն։ Բոլորին, բոլորին։ Կարևոր է, հաջա։ Բարև եղբայր։ Հաճունում եմ քեզ։ Կյանքին մեռիմ քո ռիսկին։ Լսե։ Քո ռիսկին մեռիմ ես քեզ։ Հա, միանշանակ, միանշանակ, միանշանակ։ Ես իմ թոռնիկի հետ մի հատ նկարվի։ Արի, սպասի, մի հատ տուր։ Ահա։ Բայց ես տվել է իրան գլխին։ Հա? Էս, էսակի։ Ընկավ երեք։ Հա ջան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Պարոն Փաշինյան, Հա ջան։ ես գոհ եմ քեզանից և ձեր կառավարության։ Ինչի համար եք գոհ։ Մեր Ձեր արած գործերից մեր շնորհակալ մարզին, ենք։ ես ասեմ, Основной ներքին Գետաշեն գյուղի համար ինչ որ արել եք, Իսկ ինչ ենք արել, ինչ ենք արել։ Ոչ մի բան։ 45 կիլոմետր ջրագիծ եք փոխել։ 4 կիլոմետր ցենտրալնի Բայց դպրոց էլ չենք բանը կառուցել։ Դպրոցն էլ գործը գնում է։ Մի քիչ ձգձգվում է, հա, ուշացավ, դե ոչինչ։ Էս վերջ ես նամակ էլ էի ստացել ներքին Գետաշեն ժողովուրդը աջակցության նամակ էր, շատ շնորհակալ եմ։ Լսե ասեմ, էլ մի բան էլ ներեք։ Ուրեմն ընտրարշավի ժամանակ սպասում եմ ներքին Գետաշեն գյուղում։ Շատ լավ, շատ լավ։ Ցավը տարա։ Ընտրարշավի ժամանակ շատ ժամանակ ենք ունենալու ժողովուրդ, որովհետև այս անգամ հերթական ընտրություններ ա, մեր հաշվարկով ամեն մարզում 2 օր կարողանալու ենք հանգիստ քարոզարշավ անել։ Ներքին Գետաշենն է մեծ գյուղերից մեկն ա։ Արի։ Շահեն ջան, նկարի շա։ Թող նկարի, թող նկարի, լավ, դրա, դու պրծավ, ես իմ շնորհակալություն։ Էս ով ա եկել։ Բարի։ Բարի։ Ոնց ես, թագավոր։ Նկարեցիր Շահեն։ Նկար։ Շնորհակալ, շնորհակալ։ Ամեն օր գրում եմ Նիկոլ Դուխով, Նիկոլ Դուխով։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Շնորհակալ եմ։ Ասեմ, Փաշինյան ջան, մեր մարզին հատուկ ուշադրություն եք Վայ, դարձնում։ թագավոր Բոլոր մարզեն, բոլոր մարզեն։ Մարզպետին։ Երրորդ տեղը երբ մեր մարզն ա, որ այդքան ուշադրություն Մեր Ալենը, բարի, Հատկապես մեր Մարտունի Բայց Մարտունին գիտեք ամենաշատը ինչի համար եմ սիրում։ Ասեմ Մարտունին ամենաշատը ինչի համար եմ սիրում։ Որովհետև Մարտունին երեխաների ծնելիության ամենաբարձր ցուցանիշը ունի Հայաստանի Հանրապետություն։ Եկեք Մարտունու մի հատ ծափ տանք։ Այո։ Ամբողջ Արարատյան դաշտավայր։ Ամենաբարձր ծնելիության ցուցանիշն է Հանրապետություն։ Փաշինյան ջան, մենք շնորհակալ ենք ձեր բերած խաղաղության համար։ Մենք բոլորս Ուրա, ինձ չես տվել։ Ձեր բերած Հա? խաղաղությունը։ Տա, Լևոն տուր։ Մենք էնի Սպասի, այստեղ։ կարիք չունենք։ Ստեղ, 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 ստեղ։ Ձեզ էլ մի րոպե ձեզ էլ նվիրեմ։ Էս էլ ձեզ, ձեր վերա, ա, չէ, լավ։ Բանից է, ես էլ։ Ահա։ Տվենք, տվեցինք եղբայր, էս էլ ձեզ, էս էլ ձեզ։ Ողջույն եղբայր։ Մայրիկ ջան, բարև, ինչ ես նեղված, ինչ եք նեղված, ինչ եք նեղված, ինչ եք նեղված։ Արի Նուշիկ, արի։ Իմ հետ լա, մեռի կյանքիտի։ Նեղված չի։ Արի նկարել Մարտունի, լա, տես լա, շենցուկ Մարտունի, ցավը տանիմ։ Իմ Հովեյանը, նուր համայնքապետի հետ, մեն ինչ է, շատ լավ ղեկավար ունի, քու գլխավորությամբ։ Պիր նստիս, ուրախ նստիս, ցավը տանիմ։ Ահա, մեռնիմ ջանի։ Իմ Հովեյան շատ լավ ղեկավար է։ Շատ լավ, շատ լավ։ Նա ընդե, ընդե։ Մենք, ահա։ Մեռա ջանի։ Աջ գնանք։ Էս, հա, այդ երեխեք։ Մադը տանիմ իմ թորնիկի։ Տուր, տուր, տուր։ Բարի Փաշինյան ջան։ Բարի։ Բարի։ Առողջ եղեք եւ Այ, Պարոն եղբայր։ Փաշինյան, մի խնդրանք Ասա, եղբայր։ քեզ էլ ես։ Մենք ընտանիքով հաշմանդամ մարդիկ ենք, բացի ինձ, մեր գյուղում 300 ընտանիքի հողեր գնացել են տարբեր մարդկանց վրա։ Մենք թոշակառու մարդ ենք, Բանը, թոշակով չենք կարող սահմանների ապրել։ հարցն ա։ Սահմանների հարցը լավ, իմ հող գնացել են հարևանի տղու վրեն, հարևանի։ Հիմա ինձ ասում են, մինչև այդ փողը չմուծես, դու չկարաս այս գործողություն անես։ Իմ մեղավորությունը ինչում է եղեր, որ այդ հողերի։ Դե քայ միջև ամեն հողա բաժին 50,000 այդ ամբողջ հողերն են սահմանների ճշգրտման պրոցեսն է, հա։ 300 ընտանիքի հող։ Այդտեղ ինչ վճարումներ պետք է անեն։ Մի հատ դուք, պարոն Հովեյան, ասեք, որ մենք ալ Երևի չափագրողին պիտի վճարեն, Էս տարի էլ դա պետությանը պետք է չվճարի, կարկուտ խփե, մեր գյուղի մեջ դե ինչ հող ունեցող չկա։ Ինձ 20,000-ի օգնություն են տվել, 60,000-ի հարկ գմուծեմ։ Ես չգիտեմ ինչ կարամ անեմ, էլի խնդրում եմ, ինչ ձևի անեմ, այդ տունը գրանցենք, այդ ժառանգություն գնացա ամեն տարի ուզում եմ գրանցենք ու հնարավոր չէ։ Ինչքան հող ունեք։ Կա մի 60-70 սոտեղ, ասում է, այդ հողերը շատ է, տները չի գրանցվում, այդքան հող չպետք է լինի։ Որովհետև սահմանները պետք է ճշգրտվի, չէ՞, սահմանները ինչ հարց է։ Բանն էլ է դա։ Հələ մի րոպե հասկանանք։ Առաջի պետգրանցումների ժամանակ այդ սխալների անճշտությունը որ կա։ 2005 թվից շատ կա, ամբողջ, հա, տարածքի։ Վերաբերում է ժառանգության, ինքը պետք է այդ վճարումները կատարի, դա օրինական Հա, ժառանգության վճարումը։ Եվ պետական տուրքը ընթացքում, որ չի վճարել, հարկեր է։ 300 հոգու հող ուրիշի վրա են, ապե։ Չգիտեմ։ Դուք նկատի ունեմ միջին ինչ գումարի մասին է խոսքը դա։ Եթե ինքը տարիներ շարունակ չի վճարել, ինքը կարող 100,000 ընկել, ասենց։ Մտածենք, մտածենք։ Տարիներ շարունակ հարց չի։ Որ ես այս տարի 20,000 մանետ ինձ մտածենք, մտածենք։ տվել, ոնց է դե եղբայր հարկեր մուծեմ։ Ես էլ հաշմանդամ, որ 200,000-ի տեղ են գրել, հիսա դիմենք, ասում եմ, դու ես մի անգամ էլ օգնե, շնորհակալ եմ Ես Ծորագյուղի համայնքից եմ։ Որ? Ծորագյուղի, Մարտունա։ Ես շատ շնորհակալ եմ, որ դու եկել եք մեր տարածաշրջան։ Հա, համար առաջին ես շատ շնորհակալ եմ պարոն Հովեյանից, մեր մարզպետից, Սանոսյան գնելից, իրանց աջակցությամբ Ծորագյուղում կա բանա, սարքել են գազի գիծ, ես Զովածի ծնող եմ։ Գազի գիծ են սարքել։ Հիմա 3 տարի է սարքած, կառուցած է, բայց գիծը չի գործում։ Ես շատ շնորհակալ եմ իրանցից, անչափ շնորհակալ։ Պրոստը ուզում ենք իմանանք ինչն է պատճառը, որ մենք շատ դաժան վիճակում ենք ձմեռը անցկացրել այս տարի։ Պարոն վարչապետ, փաստաթղթերը ուղարկված է, մինչև գնում է համաձայնեցում է գազի գծերը ճնշման տակ դնել գալու, ինքը պրոցես է անցնում, բայց այս ընթացքում Ձորագյուղում իրենց գյուղում դա միացվում է։ Նկատի ունեմ, քանի տարի անց է որ 3 տարի։ Բախիա ձգձգվում այդքան։ Այսքան տևում է։ Մեծ խնդիր է, բան։ Ասենք Ես շատ շնորհակալ եմ այդ մարդկանցից, անչափ իրանց աջակցությամբ այս գործողությունները։ Կարող է ինչ-որ նախագծային բան խնդիրներ ա եղել։ Ես գազ բանի Գազպրոմի ժողովրդին կասեմ արագ կազմակերպել։ Անչափ շնորհակալ եմ։ Կապի կանեմ, կապի կանեմ։ Պարոն վարչապետ, ժամանակին։ Հա, շատ շատ շնորհակալ ենք, որ եկել եք Մարտունի։ Մենք ենք շնորհակալ, որ մեզ ընդունում եք սենց։ Ընդունում ենք մեծ սիրով։ Ընդունում ենք այս աղբրդիկի հետ միասին։ Աղա տղա։ Շնորհակալ։ Միկրոֆոնը վրես քֆուր չտաս։ Չէ, ես քֆրկան մարդ չեմ։ Մենակ մի շատ ձգեք։ Նա տղամարդ իսկական դուխով տղա է, թող ռիսկով տապով գործի։ Դե գործում է, էլի ինչ անեմ։ Որովհետև ինչ պետք է անեմ։ Քոչարյանը դեռ այստեղ է ու լեզուն էլ իր բոյից երկար արել։ Հետո, պարոն վարչապետ ջան, ես իմ անձնական խնդրանք չունեմ։ Մարտունին համարվում է Հայաստանի ամենաթույլ զարգացած շրջաններից։ Տո, պա, պա, էս ինչ ասիր, էս ինչ ասիր։ Մեր քնձուրներ, մեր միրգ ընդհանրապես։ Մարտունին է համարվում ամենաթույլ զարգացած շրջան։ Լավ, ոչ մի գործարան չկա ու Մարտունու բնակչության 30%-ից ավել դրսում են։ Հա, այդ ուրիշ, այդ պրոբլեմը կա։ Իսկ եթե արտադրություն լիներ, գործարաններ Էսա ճանապարհները կբացվեն եւ գործարաններն էլ կլինեն։ Լիճքի գործարանը ե՞րբ է լինելու։ Լիճքը ինչ էր արտադրում։ Ջուր, հանքային ջուր։ Հանքային ջուր չեմ կարող ասեմ, բայց ճանապարհները կբացվեն եւ գործարաններն էլ, նոր գործարաններ էլ կստեղծվեն։ Շնորհակալ ենք 2008 թվականի փետրվարի 20-ից ձեր հետ ենք եղել մինչև Շնորհակալ եմ, եղբայր, շնորհակալ եմ։ Նկարվենք։ Ժողովուրդ, արդեն պետք է գնանք, բայց ես քո ցավը։ Լավ, մի րոպե։ Լավ եղեք։ Պինդ պայեք, այս երկիր պինդ պայեք։ Ձեզ հետ, ձեզ հետ, իրար հետ։ Առանց ձեզ մենք ո՞նց կպահենք առանց ձեզ։ Փաշինյան ջան, բարև ձեզ։ Էսա մի ձեռս բռնել ա, սպասի։ Սպասի, թողի բարև։ Լավ։ Շնորհակալ եմ։ Քեզի մենք հարգված ենք, հարգված։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Այդ ուրախ ավտոբուսի մեջ մի հատ անպաշտոն ԿՊ-ականի տեղ չկա։ Բագրազի այդ քու ցիլինդրից էլ ունիմ։ Հաստատ, հələ դրի, ուրա։ Տունն է։ Հե, մոռացել ես ցիլինդր։ Չէ, պետք է ցիլինդրը։ Պետք է ցիլինդրը բերեիր, որ վերցրու եղբայր։ Կուսակցության անդամ ես, եղբայր։ Էս էլ քեզ։ Չէ, հարմար չի գլխ, հարմար է, կպցնեմ սենց, կցավացնի, կհարի գլուխդ, բայց ոչինչ, կհանես հետո։ Մի հատ տեղ ինձ ճարես այդ ավտոբուսի մեջ։ Հալալի վարչապետին ցավը տանեմ, Ես էլ ձեզ հետ եմ, ես էլ ձեզ Այսպես է, մենք Ես էլ ձեզ հետ եմ, ես էլ ձեզ հետ եմ։ Այս Շնորհակալ համար խելագար։ Շնորհակալ եմ։ Ուզում եմ մի հատ շնորհակալություն ձեզ հայտնել։ Ինչի համար։ Շատ ուրախ եմ, որ Մայրիկ ջան, զգուշ, հա։ Ու ես ուրախ եմ, որ դուք միշտ ամբիոնից Մի հատ ով կարա մեզի նկարի։ Ու դա ամեն ինչ ասում ա, որ ձեր տեսակը բարձր։ Ով կարա մեզ մի հատ նկարի։ Նկարեք էլի մի հատ, երեխեքին։ Ալեն ջան, իմ թագավոր ջան, մեզի նկար։ Մի հատ էս պիներից դու։ Երեխեք, ձեզ տվել եմ սրանից։ Վերցրեք։ Էս վերցրեք։ Մի հատ էլ տանեմ իմ աղջկան, ջան։ Անջատվել է հեռախոսը։ Հա։ Մի հատ հազար։ Երեխեք։ Ես հավատում եմ ձեր հաղթանակը։ Մենք ձեր Շնորհակալ եմ։ կողքին ենք, Փաշինյան։ Մեր իմ եթե ընտրությունները նկատի ունեք, մեր հաղթանակը ձեր քվեարկությունից է կախված։ Քվեարկեցիք կհաղթենք, չքվեարկեցիք ո՞նց կհաղթենք։ Ապրիս։ Լավ եղեք, լավ եղեք։ Հոս զգուշ։ Պարոն վարչապետ ջան, ողջույն, ցավը տանամ։ Խնդրում եմ, մի նամակս ընթերցեք պարտադիր, խնդրում եմ։ Բա խենք սենց մենք։ Արդեն բա ավտոբուսներ թող մոտենան, էլի։ Հա, թող գան, սենց մենք գնանք, թող գան։ Ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ բարևել, ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ բարևել, բարև։ Եղբայր, ես վերցրու, ես վերցրու, ես վերցրու։ Բարև, եղբայր ջան։ Ուրախ եմ ձեզ տեսնել։ Ես էլ նմանապես, եղբայր ջան։ Հպարտանում ենք ձեզանով։ Ես էլ ձեզանով։ Լավ, եղբայր ջան, լավ։ Դուք լավ եք։ Ում չեմ բարևել, բարև։ Ցավը տանեմ, վարչապետ ջան։ Դու ընտրվել ես 80%-ով։ Շնորհակալ եմ, Ժողովուրդը քո մեջքին է։ Դու ժողովուրդ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լավ եղեք, շնորհակալ եմ բոլորիցդ։ Ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ բարև։ Իհարկե, եղբայր։ Չէ, պտտ, էկրանը պտտի։ Այ, Եղա, լավ եղեք, եղբայր։ Բա ավտոբուսը բերեք։ Բայց հակառակ ուղղությամբ, հա։ Փողոցում են մարդիկ, են կողմ ենք, էլի շարժվում։ Դե, թող ավտոբուսը հետևներից զգա։ Բարև, մի հարց, մի ասեք, եղբայր։ Հնուց տանջող 2002 թվի չափագրում են արել շենքեր ընդհանուր սեփական գյուղական համայնքներում։ 50%-ը ստացել անձնագրեր, 50%-ը չի ստացել։ Ոնց անենք այդ Ունե, եղբայր, ախր սենց հարցերը ոտի վրա ասում եք, չեմ կարա հիշեմ, բայց հասկացա, որ ահագին տեղ չափագրման հետ կապված խնդիր կա, մարզպետի հետ կաշխատենք, համայնքի ղեկավարի հետ կաշխատենք, այդ չափագրման խնդիրները դժվար լուծվող են, թող գա, էլի։ Հա? Դժվար լուծող են։ Այդքան չէ, բայց ինքը առանձին վճարովի ծառայություն։ Հա, այդ ժառանգության վճարն է պրոբլեմը, ոչ թե ուրիշ։ Նոտարի հետ է կապված։ Արդեն այդ վճարները Այսինքն կառավարության կադաստրի հետ կապված, համայնքի հետ կապված պրոբլեմ չկա։ Չէ, մենք չունենք։ Դե մարդկանց պետք է ներկայացնել, որ Իրենք գիտեն, տեղյակ են, ուղղակի իրենք այս փողոց չենք սարքելու։ Այս փողոցը հենց հիմա բան է, աշխատանքային Լավ, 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 բարև ձեզ։ Էս եկանք շուկա, հա, շուկայի կողմեր եկանք։ Ում չեմ բարևել, բարև։ Ում չեմ։ Շատ բարև, դուխով։ Շնորհակալ եմ, եղբայր։ Ում չեմ բարևել, բարև։ Բարև ձեզ։ Լավ, եղբայր, ում չեմ բարևել, բարև ձեզ։ Բարև, եղբայր։ Դե ավտոբուսները թող մոտենան, ժողովուրդ։ Եկեք, հաջա։ Այս մարդկանց հետ։ Հա, դե հակառակ գնանք մարդկանց։ Որտե՞ղ։ Դե լավ, դե գնանք։ Գնանք հրապարակ, նստենք էլի։ Ես իմ ուստ եմ եկել քեզի դիմավորեմ, կյանքիդ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Մարիկ։ Բարով ես եկել, թագավոր ջան, բարև եմ։ Շնորհակալ, շնորհակալ եմ շատ, բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ, ես էլ ձեզ հետ եմ, մենք էլ ձեզ հետ ենք։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Ռուպը կարող ա, մի քիչ անեք, եթե մարդ կա, կարող ա պետք է։ Կներեք, էլի մի հատ ես նշանից բերեմ։ Խնդրեմ, եղբայր ջան։ Նմանապես։ Բայց այս ճանապարհներն սա Ճանապարհ, սպասեք, բարև եմ տղերքին, տղերք, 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 տղերք։ Բարև, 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 բարև։ Ում չեմ բարև է, Գագիկ, բարև։ Բարև եղբայր, բարև ձեզ։ Հա ջան։ Ես էլ մի քանի հատ հարց ունեմ։ Ասա, ասա։ Մեր թաղում խաղալու տեղ չկա, չենք կարող ֆուտբոլ։ Ո՞րն է ձեր թաղը։ Առաջին մանկապարտեզը։ Ինչ ծրագիր ունենք։ Պարոն վարչապետ, հիմա բանը Մարտունին ֆուտբոլի ակադեմիա ենք կառուցում։ Հա, ֆուտբոլի ակադեմիա ենք սարքում, բանում, ստադիոն։ Հա, մոռացել եմ։ Ֆուտբոլի ակադեմիա եւ ֆուտբոլի ստադիոն ենք սարքում Մարտունին։ Մարզադպրոց։ Հա, իհարկե։ Հետո թաղերում էլ կսարքենք։ Հələ այդ մեծը սարքենք, գնացեք պարապեք։ Երեխեք լավ եք։ Դες նկարվեմ։ Նկարվենք, եղբայր ջան։ Հա, անպայման։ Ձեզ տվել եմ սրանից։ Հա։ Հա, ում չեմ տվել։ Ես քեզ, ում չեմ տվել։ Վերցրու, եղբայր։ Վերցրու։ Հա ջան, բարև եղբայր, տուր էլ։ Ես երեխեքին մի հատ նայեք, էլի ախպերս։ Ես քեզ։ Էսի իրենց ցանկությամբ են եկել։ Եկել է սա։ Ինչ ա ձեր անունները։ Նկարվենք, եկեք։ Ունեք ով նկարի բա։ Արի եղբայր։ Կանգնեք։ 17 թվին ենք հանդիպել, որ վերի Գետաշեն, ես խնդրեցի, ներքի Գետաշենից գնացինք։ Հա, հիշում եմ այդ օրը։ Աստղաձորի տակ վտարի ենթարկված, հիշում եք։ Հա, հա, հիշում եմ։ 17 թիվն է։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, ում չեմ բարև է։ Ում չեմ բարև։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Շնորհակալ եմ շատ։ Բա ասում են այնտեղ մարդիկ են հավաքված։ Ինչ անենք, Դավիթ, նստենք ավտո։ Բարև, թագավոր։ Ժորժ ջան, կներեք, արդեն պիտի գնանք, էլի ժամանակ է։ Եթե կարելի է, պարոն վարչապետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք, լավ եք։ Մի խնդրանք, ուրեմն Աբովյան փողոց երկրորդ նրբանցքով, երկրորդ առաջին միջնակարգ դպրոցն է։ Այո։ Մի երևի 500 մետր է, 500 մետր է։ Խնդրում ենք այդտեն թեկուզ մի թեթևակի, ոչ առու, ոչ չգիտես բան, տրոտավար, ասֆալտապատման։ Համոզված եմ համայնքի հետ կարող։ Արվում է, այս տարի արվում է, կիլոմետր հատվածը։ Կիլոմետր էլ չկա։ Ասում արվում, ասում ծրագրի մեջ արվում։ Գնացինք, շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Այսպիսին էր Մարտունու մեր հանդի, ում այս ճանապարհը վատ վիճակում է, բայց հիմա ծրագրի մեջ է, այս տարի ծրագրի մեջ է եւ այս տարի սարքվելու է։ Իմիջիայլոց շատ կարեւոր է արձանագրել, Խաչքար, որ գյուղն էր մի րոպե, որ ճանապարհի հետ կապված Խաչաջուր, էսա մի հատ նայեմ էլի, որ անունը ճիշտ ասեմ։ Խաչաղբյուրում, հա, ճանապարհի, բայց տեսեք, ասենք հիմա գործնականում մենք չենք հանդիպում մի տենց բնակավայրի, որտեղ մի հատ խոշոր նախագիծ չի արվում։ Հա, ճանապարհը այս պահին կառուցված չի, բայց գյուղում մեծ մանկապարտեզ է կառուցվում, այսինքն դա նշանակում է, որ բոլոր տեղերում այնուամենայնիվ ծրագրեր արվում են եւ Մարտունին էլ ինչպես միշտ շատ ջերմ, Վարդենիսն էլ շատ ջերմ, շնորհակալ ենք շատ եւ Վարդենիսի եւ Մարտունիին, այսպիսին էր մեր եթերը։